Հայաստանի նշանները անեք, հոկտեմբերի 5-ի նշան խփեք, այ տավարներ։ Եթե դուք նստել եք այդտեղ ու ազգի հարց եք քննարկում, բարի եղեք ձեր հաստ վզերը բերեք ժողովրդի մոտ, այ էշեր։ Դուք այնքան չկաք, որ ազգի հարց լուծեք։ ՀՀԿ բոզեր, ՀՀԿ բոզեր, ՀՀԿ բոզեր, ՀՀԿ բոզեր, ՀՀԿ բոզեր, ՀՀԿ բոզեր։ Հիմա տենց մտածում էի, որ նաև ինչ է այսքան քիչ մարդ։ Գիտես, ինչ հեշտությամբ, չէ, ոնց որ համոզեցին, որ մենք պետք է դառնանք Գազպրոմի օֆիս։ Գյուղացին ոնց է մտածում, ոչխարները ոնց շատացնի կամ իր տնային կենդանիները ու անհաջողակ չի կարողանում սկսի շատացնել։ Եվ հիմա այդ կարգի իշխանություններ են, ամբողջ իրանց աշխարհայացքը, բառապաշարը դա է, հին, տենց բուսակենդանական վրա, տենց Եվգենիկայի ինչ-որ բազմացման փթած գաղափարներով, է պարզ է իրանց համար մեծ երազանք է երևի լինել արդյունաբերական ինչ-որ երկրի, իբրև թե արդյունաբերական, հումքի վրա ուրեմն կառուցված սովետի հիշողության, հա, արդյունաբերական հիշողության վրա կառուցված մի տենց կոնստրուկտի օֆիս ընդհանրապես, շատ մեծ ամոթ։ Միայն Facebook-ում գրել կամ դուրս գալ հրապարակային ինչ-որ որոշ մարդիկ կան, գալիս են այստեղ, ասուլիս են տալիս, չգիտեմ ինչեր են անում, խոսում են, դա դրանից հոգնել են, գիտեք, հոգնել են։ Գործնական միջոցների է պետք դիմել, չի կարելի։ Ո՞ւր են երիտասարդները մեր, ո՞ւր են։ Եվ ուզում են, որ մեծերը իրենց կողքին լինեն։ Նիկոլ Աղբալյանը ո՞ւր է, ուսանողական միությունը ո՞ւր են, ո՞ւր են, ինչ է, Դաշնակցությունը դաբրոն չի տվել, որ չեն եկել, կամ ո՞ւր են կուտակային, այդ 5% կուտակային, պարտադիր կուտակային թոշակի երիտասարդները, մեր 250 հազար երիտասարդները ո՞ւր են, այսօր Հայաստանն է վաճառվում, ո՞ւր են, ո՞ւր են, չկան, դրա համար էլ մենք այսօրին ենք հասել, միասնություն չկա, այ դա է պատճառը։ Հենց այդ դեկտեմբերի 2-ից հետո հենց այդ պայմանագրի մանրամասնությունները հրապարակվեցին, պիտի ամբողջ ժողովուրդը փողոցում լիներ։ ՀՀԿ բոզեր, ՀՀԿ բոզեր, ՀՀԿ բոզեր։ Մենք ենք մեղավոր։ Այսինքն մենք նկատի ունեմ այն արժեքները, որոնց պաշտում ենք, այդ արժեքները մեզ հասցրել է այսօրի։ Հիմա այստեղ փողոցում հավաքվածների վրա էլ ծիծաղում են, թե ինչ անմիտ մարդիկ են, ում դեմ եք ելել կռիվ։ Մենք հասկանում ենք, որ դա հնարավոր չի, և ստորագրել են։ Պետք է պաշտել ուժը։ Իրենք այդպես ենթարկում են այդ ուժին, և այդ նույն ուժն էլ գործադրում են մեր վրա։ Բռնի, բռի և ոչ քաղաքակիրթ։ Ինչ ազատության մասին է խոսքը, ինչ անկախության մասին է խոսքը, ում է պետք, ազատությունով և անկախությունով փոր չես կշտացնի։ Իսկ իրենք այդ ազատությունն ու անկախությունը ծախելով ոչ միայն փորերն են կշտացնում, այլև մտածում են, որ կարողանան իրենք սահմանել ուրիշների ազատության ու անկախության սահմանները, այսինքն մեր փողոցում կանգնած մի բուռ մարդկանց։